Ջինիշյան հիշատակի հիմնադրամի նախաձեռնությամբ օրերս մակարավանքում տեղի ունեցավ մկրտության արարողություն։ Մկրտվեցին հույսի կամուրջ հասարակական կազմակերպություն այցելող հաշմանդամություն ունեցող երեխաներ։ Նրանց կնքահայրերն էին Իջևանի փոխքաղաքապետ Սուրեն Մանուկյանը, Երևանի պետական համալսարանի Իջևան մասնաճյուղից դասախոսներ եւ ուսանողներ։ Ջինիշյան կենտրոնի կամավոր Տաթևի Գրիգորյան նշեց, որ ծրագիրն ունի մի քանի նպատակ, որոնցից մեկը երեխաների մեջ քրիստոնեական ոգի սերմանը Իջևան քաղաքում գործող հույսի կամուրջ հասարակական կազմակերպության հաշմանդամություն ունեցող երեխաների շրջանում քրիստոնեական խորհուրդներ է տարածել, ինչպես նաև ինտեգրել տվյալ նշված հաշմանդամություն ունեցող երեխաներին հասարակության մեջ։ Իսկ ընկահայրերի և սանիկների հանդիպումները պետք է լինեն պարբերաբար։ Ծրագիրը պետք է գրի ամենամսյա բնույթ, այսինքն յուրաքանչյուր ամիս կնքահայրերը պետք է հանդիպեն իրենց սանիկների հետ և նրանց ուզող հարցերը պետք է բարձրաձայնեն, բնականաբար լուծում պետք է տրվեն այդ հարցերին։ Մակարավանքի վանահայր Սամվել Աբեղա Մխիթարյանն ուրախ է, որ նման ծրագրերի արդյունքում երեխաները մկրտում են և փորձում ապաքինում ստանալ իրենց հավատքի միջոցով։ Այսօր 10 երեխա մակարավանքում մկրտվեց և ստացավ Սուրբ Հոգին, Քրիստոսին, ունեցավ իր մեջ և այդ ամենի շնորհիվ դարձան հայ առաքելական եկեղեցու զավակ և դարձան քրիստոնյաներ։ Եվ այստեղ, այս պարագային, այս նախաձեռնությամբ ոչ մի անգամ չերևաց, որ իրենք ինչ-որ պակաս կարողություն ունեցող անձինք են։ Եվ այս ամենը ոչ միայն պիտի պահենք, պահպանենք այս օրը, այս վայրում, այլ ընդմիշտ պիտի միշտ օգտակար լինենք մեր թույլերին, այն անձանց, որոնք ունեն մեր կարիքը։ Աստված օրհնի, զորացնի և տցնի նորանոր շնորհներով։ Մկրտված բոլոր երեխաները ոչ միայն հետաքրքրությամբ հետևում էին մկրտության ընթացքին, այլև տալիս էին իրենց հետաքրքրող հարցերը։ Իսկ փոքրիկ Անետ Ավերանյանի համար այսօրը դառնալու է հիշարժան։ Մկրտության ժամանակ նրա անունը կնքեցին Ժողակատ։ Ուրախ եմ, որ ես կնքվել եմ։ Մկրտությունը ինձ համար շատ լավ բան է։ Ես երբեք չեմ տխրի։ Ես միշտ կհիշեմ, որ ես այսօրը կնքվել եմ։ Ես այս խաչով և այն տարածքով կհիշեմ, որ ես կնքվել եմ, և ես երբեք չեմ մոռանա այս օրը։ Իջևանի փոխքաղաքապետ Սուրեն Մանուկյան նշեց, որ մեծ սիրով է համաձայնվել կնքահայր դառնալ այս երեխաների համար, և նրանց սովորեցնում է լինել հայրենասեր, բարյացակամ և հայ առաքելական եկեղեցու արժանի զավակ։ Կնքահոր պարտականությունները ես կատարում եմ մեծ սիրով, և իմ հորդորը իմ սաներին միշտ եղել է հավատարմությունը, ազգային գաղափարախոսության նվիրվածությունը և հայ առաքելական Սուրբ Եկեղեցու արժանի զավակ լինելը։ Շնորհակալություն ուզում եմ հայտնել Ջինեշյան հիմնադրամին նման միջոցառում կազմակերպելու համար, քանի որ այն իր սկզբունքով և դերով եզակի է